Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, խաղաղ համակեցություն, կախարդական եզրույթ, որի տիրաժավորման համար կարելի է ստանալ 100 հազարավոր դոլարի դրամաշնորհներ, կազմակերպել դասախոսություններ, հրավերներ ստանալ աշխարհի տարբեր մայրաքաղաքներից։ Ի վերջո, կարելի է այդ եզրույթի մասին բովանդակալից դասախոսություններ կարդալ, գիտություն չալել, կամ էլ սոփեստաբանել և դատարկաբանություններ դուրս տալ, կտրվելով իրականությունից։ Հայաստանում և հայկական իրականությունում Թուրքի և ադրբեջանցու հետ խաղաղ համագոյակցության մասին խոսողների 3 բանակ կա։ Առաջին, գաղափարին կուրորեն հավատացող միամիտներ, որոնց քաղաքական ընկալումները ավելի շատ մանկապատանեկան են, վարդագույն, իրականությունից կտրված և իռացիոնալ։ Իդեպ նրանց մի մասը մարդասեր է, հումանիստ, անուղղելի լավատես կամ պարզապես անհույս ուտոպիստ։ Մյուս մասը ավելի խելոք է, պոզիտիվիստ, առաջնորդվում է փաստերով, հաշվի է առնում իրողությունները, տեսնում է մեր երկրի պոտենցիալը և գիտի, որ Հայաստանն անպայման պիտի լեզու գտնի հարևանների հետ և չի կարող հավերժ լինել թշնամի։ Այդ իսկ պատճառով էլ պետությունը ըստ իրենց պետք է գնա զիջումների, ատելության էջը թերթի, փակի, սայլը տեղից շարժելու համար էլ անի առաջին քայլը։ Սա ուրեմն առաջին խումբն էր համակեցության գաղափարին հավատացողների խումբը։ Երկրորդը պատեհապաշտներն են, օպորտյունիստները, որոնք շարժվում են պահի թելադրանքով, քամին ուր փչեց քշեց, կգնան այնտեղ, կամ որտեղ հաց, այնտեղ կաց կենցաղով ապրողները։ Այս խմբի ներկայացուցիչները հեղեղուկ են, մի կուշտ փոր հաց ուտեն։ Երկրի անվտանգություն, ապահովություն, ռազմավարություն, ինչ դատարկ բառեր։ Նրանք կարող են աճուրդի հանել ամեն ինչ, համոզմունքից մինչև սկզբունք, արժանապատվությունից մինչև պետություն։ Այս խմբի առաջատարները ավելի շատ ընկեր Փանջունուն են հիշեցնում։ Պատերազմի ժամանակ օրինակ նրանցից ճարպիկին մեկ կտեսնես Ադրբեջանի ագրեսիան համարում է հայոց սարդարապատ ու հայրենական պատերազմ, մեկ կտեսնես Թուրքի ոտքի տակ սողեսող ման գալիս, մեկ ոչ adekvat, բայց բունկերում առյուծ կտրած, մեկ էլ ճղճղան ձայնով պատերազմի պատասխանատվությունը բոլորի վրա գցելիս, բայց Թուրքի թելադրած Ղազագիրն ստորագրելիս։ Այս տեսակն ավելի վտանգավոր է, քանի որ չի հավատում իզմերին, ընդհուպ իդիոտիզմի հնարավորություններին, և Թուրքի հետ համակեցության մասին ավելի շատ լսել կարդացել է, քան էմպիրիկ փորձով համոզվել։ Նա գիտի դասագրքային սուտ ու կեղծ ճշմարտություններ, բայց իրականում Կիկոսի վախով ապրող մի թզուկ։ Եվ կա համակեցության մասին խոսող 3-րդ խումբը, արմատական դիրքորոշում ունեցողները, որոնք ունեն պատմականորեն ձևավորված օբյեկտիվ կարծրատիպեր, որոնք սակայն չեն ծառայում պետության շահին, ավելին, երկիրը միջազգային մակարդակում կհասցնեն մարգինալացման։ Այս խմբում էլ կան ռացիոնալներ, որոնք ավելի շատ սկզբունքային են, բայց և ճկուն, պատրաստ են գնալ փոխզիջումների խելամիտ տարբերակի։ Կարող են առաջին քայլն անել, բայց ամեն ինչ կանեն, խուսափելով ընկնել ծուղակը և վտանգել պետական շահը։ Համակեցություն, կախարդական այս բառի շուրջ որքան էլ պտտվենք, վերջում կանգ ենք առնելու 2 կարևոր հասկացության վրա, որոնց բացակայությունը կբացառի դրա գործարկումը։ Համակեցության համար անհրաժեշտ է ինքնիշխանության ոչ յուրովին ընկալում, ավելի պարզ։ Ադրբեջանը չի կարող մի կողմից լինել ֆաշիստական պետություն, տարածքային հավակնություններ ունեցող, հայատյացությունը որպես թթվածին գործածող պետություն, մյուս կողմից էլ իրավահավասարության հիմունքներով հայի ու Հայաստանի հետ հարաբերություն կերտող պետություն։ Սա աբսուրդ է։ Այս գաղափարին հավատացողն էլ նվազագույնը ապուշ, որի տեղ խենթանոցն է ոչ թե պետական իշխանությունը։ Սուպերդեմոկրատ պետք չի երևալ։ Հիմա աշխարհում ինֆորմացիա թաքցնելը անհնար բան է։
Դա մի քանի դար առաջ էր, երբ բզկտված, հյուծված Եվրոպան Վեստֆալյան պայմանագիր էր կնքում, որպեսզի մարդիկ ու պետություններն իրեն պարզապես չհոշոտեն, չուտեն։ Իսկ Ռուսաստանը հեռու էր իրադարձության էպիկենտրոնից եւ տեղյակ չէր այդ պայմանագրի պայմանավորվածություններին։ Հիմա Վեստֆալյան աշխարհակարգով խաղաղություն ու ժողովրդավարություն խաղալը նշանակում է նվազագույնը երազախապ լինել տգետ, իրականությունից կտրված եւ գրանտակեր գործիք։ Այսպիսի մտածողություն ունեցողը մեր ժողովրդի ու պետության շահն է առաջին ոտնակոխանում։ Նվազագույնը պետք է լինել գործակալ, ագենտ, որպեսզի քո պետության շահը չգիտակցես եւ այն միտումնավոր զոհաբերես հանուն քո հիվանդ երևակայության կամ թրքասիրության։ Այսինքն ինքնիշխանության կամ սուվերենիտետի հարգումը ենթադրում է նախ չլինել այնքան թույլ, որ Ալիևի նման բռնապետը քո զոհերի մանեկեններով պուրակ բացի եւ ծաղրի քո արժանապատվությունը, իսկ եթե անում է, ապա այդ մանեկենները հատ-հատ պետք է հասկացաք։ Եթե Հայաստանում չկա նման իշխանություն, ուրեմն նվազագույնը հանուն արժանապատվության պետք է նրանց ասել կորեք ձեր կիրթ ու գրագետ Ալիևի ծոցը։ Հայաստանի ինքնիշխանությունը Ադրբեջանն անպատվում եւ տրորում է արդեն 25 տարի։ Մինչեւ ընկեր Փանջունի իշխանափոխությունը Թուրքն ու իր կովկասյան սորտը Արցախում պարտադիր քթին մի քանի հարված ուտում էր։ Հիմա ծաղրուծանակի առարկա ենք դառնում։ Գիտեմ, որ ժամանակավոր է։ Հավատում եմ, որ մեր երկիրն ունենալու է X ղեկավարություն, որ ամեն մեկի պորտը տեղը դնի հավուր պատշաճի, որովհետև տարածաշրջանում խաղաղության հաստատումը առաջին հերթին տարածքային հավակնություններից առաջ պետք է զսպել թշնամու հակահայկական թույնը։ Ալիևն այսօր դիմել է Հայաստանի քաղաքացիական հասարակության այն կազմակերպություններին, որոնք մշտապես քիրվայություն են քարոզում։ Դիմել է, որպեսզի օգնեն իրեն տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Ալիևը կհիշեք Էրդողանի հետ միակն էին աշխարհում, կրկնում եմ, միակն էին աշխարհում, որ բացահայտորեն աջակցեցին Փաշինյանին եւ անպատվեցին հայկական բանակը։ Թուրքիան, Ադրբեջանը, Փաշինյանն ու իր սպասարկու NGO-ները կամ ՀԿ-ները նույն գծի վրա են, նույն նպատակն են իրականացնում։ Բայց այս մարդիկ չեն ուզում լսել, թե Ալիևն այսօր էլ ինչ է ասել օգնություն խնդրելուց բացի։ Զանգեզուրը Հայաստանին է փոխանցվել 1920 թվականին 101 տարի առաջ։ Դրանից առաջ այդ տարածքը մեզ էր պատկանում։ Նրանք Գոյչա լիճը Սևան են անվանում։ Բավական է նայել 20-րդ դարի սկզբի քարտեզին, այնտեղ Սևան չեք տեսնի, այլ կտեսնեք Գոյչա։ Նույնը վերաբերում է նաև Երևանին։ Նրանք ոչնչացրել են Երևանի պատմական մասը։ Դա ակնհայտ փաստ է։ Այնտեղ ապրում էին ադրբեջանցիներ, այդ թվում իմ նախնիները։ Ես ասել եմ, որ կվերադառնանք այնտեղ։ Ես չեմ ասել, որ մենք տանկերով կվերադառնանք այնտեղ, ասել եմ, որ մենք կվերադառնանք։ Սա նշանակում է ինչու ոչ։ Եթե վերադառնում ենք Զանգեզուրի միջանցք, եթե գործածում ենք այս ճանապարհը, ինչու չվերադառնանք Երևան։ Ժամանակը կգա, մենք կանենք դա։ Ես ներկայացնում եմ իմ դիրքորոշումը։ Գիտեք մեր բախտը որտեղ է բերել, որ մեր թշնամին անկեղծ է իր ֆաշիստական նկատառումներում։ Պետք է պարզապես իգիտություն ընդունել այդ ամենը։ Ադրբեջանցին ոչինչ չի թաքցնում։ Նա խոսում է հայասպանության մասին, Հայաստանը գրավելու մասին եւ անկեղծ է ասում։ Դեռ պատերազմից մի քանի ամիս առաջ նույն աբովանդակ մեսիջներ էին գալիս Բաքվից։ Անհույս կամ միամիտ ձևացող մեր երկրի հումանիստները թող հիմա ասեն Ալիևը հոգեբանական ճնշում է գործադրում, իրականում ուզում է խաղաղություն, մենք էլ չպետք է այս ցուցադրական խայծերը կուլ տանք։ Նժդեհը լավ խոսք ուներ, ուզում ես ուժեղ լինել, եղիր, այսինքն թուլամորթի պես մի ապրիր։ Մենք իրավունք չունենք կորցնել կամ մոռացության տալ մեր արժեքները, որոնք էլ պետք է կազմեն մեր անվտանգային ճարտարապետության հիմքը։ Եթե մեզ համար խաղաղությունը արժեք է, ուրեմն դա պետք է պարտադիր
ծառայի մեր անվտանգության ամրապնդմանը։ Եթե դեմոկրատիա ենք ուզում խաղալ, բայց դա պիտի վնասի մեր պետական շահը, ուրեմն պետք է այնպես անել, որ ժողովրդավարությունը ծառայի մեր անվտանգային առաջնահերթություններին։ Մենք չպետք է ընկնենք փաթեթավորման հետևից եւ մի կողմ թողնենք բովանդակությունը։ Խաղաղություն մուրացող չենք։ Խաղաղության բովանդակությունը անվտանգությունն է։ Արժանապատիվ խաղաղության էությունը Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի գերակա շահը։ Սա պիտի լինի մեր պետության ռազմավարության հիմքը, ոչ թե Անկարայի ու Բաքվի շահերի սպասարկումը։ Դեմոկրատիան աշխարհում նահանջ է գրանցել եւ որքան էլ Freedom House-ի, Intelligent Economist-ի նման համաշխարհային կենտրոնները զարմանք հայտնեն, այդուհանդերձ դա օրինաչափ է։ Տասնամյակներ շարունակ ամերիկյան արտաքին քաղաքականության շարժիչ ուժը եղել է արժեքը, որ ժողովրդավարությունն ու բարեկեցությունը հնարավոր է ստեղծել կարգավորելով կոնֆլիկտները։ Այսինքն, եթե որևէ տարածաշրջանում պիտի լինի խաղաղություն, անպայման հակամարտությունները պետք է կարգավորվեն, ազգային, կրոնական, էթնոքաղաքական խնդիրները լուծվեն եւ նոր միայն հնարավորություն լինի ստեղծել բարեկեցիկ եւ համերաշխ տարածաշրջան։ Մրցակցությունն էլ այդ դեպքում կլինի ի նպաստ տնտեսական առաջընթացի, ոչ թե տարածքների ձեռքբերման կամ նվաճման։ Ամերիկացիների արտաքին քաղաքականության մեջ այս գիծը երևաց հատկապես երկրորդ աշխարհամարտից հետո, երբ նախագահ Թրումենին հաջողվեց հաղթել ախոյաններին, նվաստացնել կապիտուլյացիայով, հետո բերել հաշտության սեղան, դաշն կնքել, փող տալ, որ վերականգնվեն եւ մտնեն միջազգային ընտանիք։ Իտալիա, Գերմանիա, Ճապոնիա վառ օրինակ։ Պատերազմի տարիներին Մուսոլինիի եւ Հիտլերի երկրներից ամերիկացիք այնքան փող ու ոսկի տարան, որ մեկ տասնամյակ չանցած այդ պարտված ու աղքատ պետություններին առաջարկեցին այդ նույն փողը տոկոսով անունը դրեցին հետպատերազմյան Եվրոպայի վերականգնման Մարշալի պլան, ստեղծեցին ՆԱՏՕ, հայտարարեցին, որ պաշտպանում են անվտանգությունը, բայց որոշ ժամանակ անց բոլորն էլ հասկացան, որ ամերիկյան ժողովրդավարության խնդիրը ոչ այնքան արժեքային է, որքան ռեալ պոլիտիկ։ Կարճ ասած, մեր տարածաշրջանում խաղաղություն եւ բարեկեցություն հնարավոր չէ, եթե հիմքում մեր անվտանգության հարցերի լուծումը չէ։ Հայաստանի անվտանգությունը չի վաճառվում 400-500 դրամ էժան կարագով, թեյով, սոկարի բենզինով եւ պոմիդորով, լինի Թուրքիա թե Ադրբեջան, Ռուսաստան թե Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Չինաստան, Չադ կամ Նիգեր։ Բոլորի հետ հարաբերությունները հավասարը հավասարի սկզբունքով, առաջնային համարելով Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի ազգային պետական շահերը։ Միայն այդպես տարածաշրջանում կստանանք բաղձալի խաղաղություն, որն էլ իր հերթին կարող է հիմք դառնալ ժողովրդավարության եւ բարեկեցության։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա, եթե չասեմ, հետպատերազմյան վերջին 5 ամիսների ամենագլխավոր թեմայի անվտանգության, անվտանգային ճարտարապետության, ռուս-թուրքական հնարավոր բախման եւ շահերի իրական բախման մասին խոսելու եմ հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանի հետ, ողջույն Տիգրան, ինչ է կատարվում մեր տարածաշրջանում։ Իրականում մեր տարածաշրջանում որքան էլ փորձում են մեզ ներկայացնել, որ իրավիճակը խնդիրները հանգուցալուծվել են, իրականում մեր շուրջ տեղ ունեցող գործընթացները հակառակի մասին են խոսում։ Դրա մասին մի կողմից խոսում են Ադրբեջանում եւ Թուրքիայում, մյուս կողմից, եթե իրադարձություններին նայում ենք շատ ավելի մեծ տարածաշրջանային կոնտեքստում, հաշվի առնելով նաեւ հարևան տարածաշրջանները կամ ավելի բարձ ասած շատ ավելի մեծ կոնտեքստում, ապա Եվրասիա, Մերձավոր Արևելք։ Այո, Եվրասիա, Մերձավոր Արևելք, այս պահին օրինակ Ուկրաինայում ու դրա շուրջ տեղ ունեցող իրադարձությունների ֆոնին, ապա պատկերը եւ դրա վտանգավորությունը շատ ավելի ընդգծված է լինելու։ Պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ այդտեղ ուղղակի կամ անուղղակի ձևով բախվում են Ռուսաստանը, Թուրքիան, գրեթե ճիշտ այնպես, ինչպես Հարավային Կովկասում, եւ հարաբերությունների այդպիսի շարժը
վտանգավոր բնույթը, որը մշտապես էլ գիտակցված եղել է, սակայն այսօր արտահայտումն է ստանում այդ տարածաշրջանում, մեզ հետագա ամիսների ընթացքում անկանխատեսելի գործընթացներ է խոստանում։ Կարևոր չէ դա թե դրա կլինի մասշտաբային գործողությունների, առավել ևս պատերազմի ձևով, սակայն ակնհայտ է, որ այս փուլում, երբ որ Ռուսաստանն ու Թուրքիան այս տարածաշրջանում շատ ավելի կատաղի մրցակցության, բախման, տեղ-տեղ միջնորդավորած եւ ուղիղ ձևով են, եւ մեկ այլ տարածաշրջանում կա նաեւ այդ բախումը տեղափոխելու կամ նոր բախում ստեղծելու վտանգ, ապա բնական է, որ դրանք կարող են տեղափոխվել նաեւ այլ տարածաշրջաններ, որտեղ կա ռուս-թուրքական դիմակայություն եւ իրադարձությունները զարգանան այնպիսի փուլով, ինչը չէր ենթադրում օրինակ այն բարագայում, եթե դա մնում էր հայ-ադրբեջանական օրինակ կոնֆլիկտի Տիգրան, անցած տարվա փետրվարից ես իմ մասին եմ խոսում, մեր հաղորդումների ընթացքում անընդհատ առաջ եմ քաշել այն թեզը, որ ռուս-թուրքական պրոքսի հերթական պատերազմը հնարավոր է Կովկասյան, հարավ-կովկասյան տարածաշրջանում, Մերձավոր Արևելք, օրինակ, Ղրիմը օրինակ մեծ հաշվով, եւ դա ոչ թե չարագուշակություն էր կամ չգիտեմ ինչ էր, դա քաղաքական կանխատեսում էր, ինչի մասին նաեւ մենք մեր տաղավարում այստեղ խոսել ենք։ Ես մեր վերջին զրույցի ժամանակ հիշում եմ, դուք նշեցիք, որ ռուս-թուրքական հարաբերություն կամ ռուս-ադրբեջանական հարաբերությունների այդ մակընթացությունը ինչ որ մի փուլում բերելու է նաև այսպես անկեղծության երեկոյի։ Հիմա ադրբեջանցիք շատ པարզ, ինչպես եւ դուք ասում եք, հայտարարում են, որ այս խաղաղապահ առաքելությունը երկարատև չէ։ Սա մի կողմից Հայաստանի իշխանությունը ներողություն ժողովրդական կամ այսպես փողոցային արտահայտության համար արխային է ընկել։ Ասում են ոչ մի բան չկա, նորմալ է, մենք խաղաղության ճարտարապետներն ենք տարածաշրջանում։ Ինչպես հասկանալ այս երկու իրար հակասող թեզերը։ Մի կողմից ռեալ պոլիտիկը, ինչը ականատեսը մենք լինում ենք, մյուս կողմից Հայաստանի իշխանության այնքան անտեսած լինելու, իրողությունները անտեսելու, ռիսկերը չհաշվարկելու քաղաքականություն։ Գիտեք, եթե իշխանության նպատակը ուղղակի հանրությանը Հայաստանում կամ Արցախում հանգստացնելն է, ապա այստեղ գլխավոր խնդիրը ոչ թե այդ կեղծ հանգստությունն ու խաղաղությունն է, որը կարող է շատ կարճ ժամանակ հետո փոխվել, այլ կարևոր գործառույթ առավել քան երբևէ այսօր իշխանության դա անկեղծությունն է։ Ավելի լավ է մենք հանրությանը փոխանցենք այն ինչ որ կա, բայց միաժամանակ ցույց տանք, թե ոնց ենք տեսնում դրա լուծումները եւ միկրոմակարդակում եւ մակրոմակարդակում։ Ես իհարկե չեմ հավատում, որ այս իշխանությունը իզորու է այդ ճանապարհով գնալու, որովհետեւ անկեղծություն եղել է նոյեմբերի 9-ին։ Վերջին 3 տարվա ընթացքում չենք տեսել, բայց եթե հաշվի առնենք, որ մենք նաեւ պայմանական ասած ընտրությունների շեմին ենք, միգուցե քննարկման հարց է կլինի թե չի լինի, բայց ընդունենք, որ հայտարարություն եղել է եւ հավանականություն կա, որ ընտրություններ կլինի, իսկ քաղաքական ուժերը արդեն սկսել են քարոզարշավ, սկսած իշխանությունից, ապա սա այն փուլն է, կարևոր փուլն է, որը ոչ միայն քաղաքական ուժերի համար է, այլ նաեւ Հայաստանի եւ Արցախի համար, երբ որ ուժերը պետք է ռեալ գնահատելով իրավիճակը հանրության հետ անկեղծ երկխոսեն, դա կլինի իշխանությունը, որքան է դա անհավանական է համարվում, այն ուժերը, ովքեր հավակնություն ունեն իշխանությունը վերցնելու եւ երկիրը առաջ մղելու համար, եւ հանրությունը իրականում պետք է իմանա, թե ինչ է տեղի ունենում մեր երկրի շուրջ, ինչ իրական սպառնալիքներ կան մեր շուրջ եւ առավել քան երբևէ հասարակությունը ինք իր համար վերլուծելու նյութ պետք է ունենա։ Իհարկե այդ ամենը չկա, համաձայն եմ, կա մի կողմից իրականություն ռեգիոնալ կամ աշխարհաքաղաքական մակարդակում, որը ըստ էության օբյեկտիվ հիմք տալիս է մեզ սպառնալիքների կամ դրա վտանգավոր շարժերի մասին խոսելու, կա հայաստանյան իրականություն, որտեղ կա կեղծ խաղաղության դրոշակ։ Ես նաև նկատել եմ, որ վերջին մարզային այցերի ժամանակ ինձ իշխանությունը վարչապետի շուրթերով փորձում է որպես առաջնային թեզ հենց առաջ մղել խաղաղությունը, այսինքն մենք այն ուժն ենք, ովքեր երկարատև խաղաղություն ապահովելու մեր տարածաշրջանում։ Եվ ըստ այդմ
ծրագրային դրույթները, որոնք ներկայացվում է հանրության այդ մարզային այցերի միջոցով, հենց այդ կեղծ թեզի ներքո է։ Այսինքն ի սկզբանե մինուս անվտանգություն։ Այո, այսինքն իշխանությունը այսօր էլ գնում էր ճիշտ այն ճանապարհով, որոշակի նրբերանգային փոփոխություններով, ինչպես դա անում էր պատերազմից առաջ, երբ ասում էր պատերազմի վտանգ չկա, ինչպես անում էր պատերազմի օրերին, երբ որ տեղեկատվությունը լրիվ այլ իրականության մեջ էր ներկայացվում, եւ փաստացի մեր շուրջ եղած անվտանգային միջավայրի փոփոխությունները նոր իրողությունների պայմաններում ոչ միայն չեն նվազեցրել հավանական պատերազմը, այլ դրանք այլ դրսևորումներով մեծացրել են։ Այստեղ, եթե իդ վերադառնանք մեր խոսքի սկզբնամասին, դրանք կարող են արտահայտվել ինչպես միջնորդավորված, այնպես էլ անմիջական մասնակցությամբ։ Այսօրվա Ադրբեջանի նախագահի հայտարարությունները այն մասին, որ խաղաղապահ ուժերի անհրաժեշտություն կարող է չլինել, որովհետև Տավուշում էլ օրինակ ունենք սահմաններ, որոնք բավականին մոտ են։ Բացայտ կոչը պատերազմի։ Այո, եւ խաղաղապահների անհրաժեշտություն չկա։ Սա շարունակությունն է Թուրքիայի տարբեր կալիբրի պաշտոնների։ Հայաստանում ուրեմն քաղաքական իդիոտիզմ է տիրում։ Գիտեք, ամենավատ, ամենակոպիտ, ամենակոշտ որակումներով կարելի է բնութագրել այն, ինչ որ այստեղ կատարվում է եւ այն ինչը ուզում են փաթաթել մեր ժողովրդի վզին։ Ներողություն, եթե խոսում ենք անկեղծ, եթե կա ռեալ սպառնալիք, եթե ռիսկերը չեն չեզոքացվել, չեն հաշվարկվել, ուզում եմ հասկանալ ժողովրդի հետ այս իշխանությունը կամ սուպեր այսպես գեր երաշխիքներ պիտի ունենա որոշումների ընդունման համաշխարհային կենտրոններից, որ այստեղ պատերազմ չլինի, որը բացառվում է այս դեպքում, որտեղ Հայաստանը թաղել է իր դիվանագիտությունը վերջին 3 տարվա ընթացքում, թեև պետք է անկեղծ լինել եւ ասել, որ հակառակ փաշինյանական քաղաքական կուրսին գործող արտգործնախարար փորձում է դիմադրել եւ գոնե Թուրքիայի եւ Ադրբեջանի տարաբերություններում Հայաստանի ռեալ շահերը փորձում են ներկայացնել այդ առումով, կամ այդ տարբերակը, կամ էլ պետք է ստել պարզապես։ Դե գիտեք, եթե 3 տարի ստել են եւ այդ սուտը անցել է, նույնիսկ այն պարագայում, երբ որ մենք ունեցանք պատերազմ իր ողբերգական հնարավոր բոլոր հետևանքներով, եւ այսքանից հետո այս իշխանությունը մնում է իշխանության ղեկին, ստացվում է, որ նրան հաջողվել է նույնիսկ այս փուլում ստել եւ ինչու՞ չէ, նա փորձելու է եղած իրականության մեջ այդ սուտը առաջ մղել։ Ցավալիորեն Ռուս-թուրքական հարաբերություններում լարվածության, նոր սրացումների, հերթական մակընթացության տարբեր տարածաշրջաններում շահերի բախման մասին գործընկեր Վովա Հովսեփյանը տեսանյութ է պատրաստել, առաջարկում եմ միասին դիտել, որից հետո վերադառնալ եւ շարունակել զրույցը։ Մոսկվան ու Անկարան կանգնած են պատերազմի շեմին, Թուրքիան ուզում է տարածաշրջանում խաղացող դառնալ, Ռուսաստանը խփում է Էրդողանի թաթին, թույլ չտալով ձեռքը երկարացնել։ Արցախում, թե Սիրիայում եւ թե Լիբիայում Ռուսաստանը եւ Թուրքիան գտնվում են տարբեր խրամատներում, այսպես ասած, եւ կա տպավորություն այնպիսին էր, որ նրանք համագործակցում են տարբեր տեսակի տնտեսական ոլորտներում, բայց միևնույն ժամանակ ռազմական ոլորտում նրանք միևնույն է գտնվում են տարբեր բևեռներում։ Թուրքիան Ռուսաստանի դեմ է տրամադրում այն երկրներին, որոնք ժամանակին եղել են Մոսկվայի ազդեցության տակ։ Արտգործնախարար Սերգեյ Լավրովը Թուրքիային խորհուրդ է տվել չկերակրել Կիևին։ Ответственным странам, с которыми мы общаемся. Բոլոր պատասխանատու երկրներին, որոնց հետ շփվում ենք, իսկ Թուրքիան դրանցից մեկն է, խստորեն խորհուրդ ենք տալիս վերլուծել իրավիճակը, Կիևի ռեժիմի մշտական ռազմատենչ հայտարարությունները եւ զգուշացնում ենք նրանց, չսնուցել այդ ռազմատենչ տրամաբանությունները։ Թուրքիայի աչքը Ղրիմի վրա է եւ ջանք չի խնայում Կիև-Մոսկվա հարաբերությունները խառնելու համար։ Էրդողանը Ղրիմով միանգամից մի քանի հարց է փորձում լուծել։ Առաջինը այն, որ իր ազդեցությունն է մեծացնում տարածաշրջանում, անձինս Ղրիմի թաթարների միջոցով, նաև որ փորձում է Թուրքիան ինչքան կարողանա Ուկրաինայում ներկա լինելով իր խաթարված հարաբերությունները Եվրոպայի եւ Ամերիկայի հետ վերականգնի։ Եթե Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև պատերազմ սկսվի, տարածաշրջանը կարող է դառնալ մարտի դաշտ, բայց ճիշտ քայլեր անելու դեպքում հնարավոր է Հայաստանը շահեր ունենա։ Ռուս-թուրքական բախում ոչ թե կլինի
Թուրքիայի կամ Ռուսաստանի տարածքում, այլ դա լինելու է երրորդ պետությունների տարածքներում եւ հնարավոր է մեկից մի քանի ճակատների բացում։ Հայաստանը կարող է հայտնվել որոշակի բարվոք վիճակում, բայց դա կախված է արդեն Հայաստանի Հանրապետության իշխանության գործելավոճից, խաղացողների հետ ում հետ են փորձում ճանապարհ գնալ։ Բախումների հետևանքով արդեն զոհվել է ուկրաինացի 2 զինվոր։ Այս ժամերին Բրյուսելում կայանում է ՆԱՏՕ-Ուկրաինա խորհրդի նիստը, ԱՄՆ պետքարտուղար Բլինկենն ու Ուկրաինայի պաշտպանության նախարարը կբանակցեն։ Այնտեղ կլինի նաև Եվրոպայում շրջագայող Ամերիկայի պաշտպանության նախարարը։ Զելենսկի գրասենյակի պատասխանատու Անդրեյ Երմակն է Ամերիկային կոչ արել, որ իր Patriot հակաօդային պաշտպանության համակարգերը Լեհաստանի փոխարեն տեղադրի Ուկրաինայում եւ այնտեղ ներկայություն ունենան, բնութագրելով, որ Ուկրաինան արդեն Եվրոպայի դարպասն է։ Ամերիկայի ռազմանավն արդեն սև ծով է գալիս, անօդաչուները հսկում են ուկրաինա-ռուսական սահմանը։ Ռուսաստանն էլ սահմանին ամրացնում է դիրքերը, Եվրոպային, Ամերիկային եւ Թուրքիային զգուշացնելով Ուկրաինայում արյունահեղություն չհրահրել։ Վովա Հովսեփյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ։ Դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, իմ հյուրը հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանն է։ Տիգրան, ռուս-ուկրաինական հակամարտություն, ռուս-թուրքական շահերի բախում հերթական անգամ Թուրքիան քիթը խցկում է դարձյալ ղրիմ, արևելյան միջերկրականից չպրծած, հարավային Կովկասի բեռը չհաշված, հիմա էլ նոր սկանդալային հայտարարություն, խոսքը Մոնտրեոյի պայմանագիրը վերանայելու եւ Ստամբուլի կանալը կառուցելու մասին է, որտեղ ռուսական ներկայությունը ամերիկյանով պիտի փորձեն հակազդել։ Այստեղ իհարկե բավական լուրջ աշխարհակաղակական գեոտեկտոնային շարժեր կան, որովհետեւ այն ընկերությունները, որոնք հայտ են ներկայացրել այդ Ստամբուլի կանալը կառուցելու, ինչի մասին հեռուստադիտողին հիշեցնեմ, անցած շաբաթ ես խոսել եմ, չինական ընկերություններ են, չինաստանյան ընկերություններ են, մի խոսքով Թուրքիան փորձում է իբր բալանսներ պահել, արդյոք հնարավոր է Ռուսաստանի հետ բախումը հերթական անգամ անդրադառնա հարավ-կովկասյան տարածաշրջանի վրա։ Գիտեք, հնարավոր է, կարելի է դրա փորձնական դրսևորումները նաև դիտել վերջին 2 շաբաթվա ընթացքում Արցախում եւ Հայաստանում գրանցված միջադեպերով։ Դրանք իհարկե իրենց բնույթով լոկալ էին, անգլայնվան հնարավորություն կամ պոտենցիալ այս պահին ցույց չեն դնում, սակայն դրանք հստակորեն բացի նրանից ինչ որ ուղղված էր հայկական լսարաններին Արցախում կամ Հայաստանում, դրանք ուղիղ ազդանշան ունեին նաև Ռուսաստանին։ Հասկանալի է, որ Ադրբեջանը, որը հատկապես 2020 հուլիս-օգոստոս ամիսներից հետո շատ ավելի խորը եւ խորը բովանդակային ձևով է կապված շահկապված Թուրքիայի հետ, բնական է, որ նրա գործողությունները սադրանքների կլինի քաղաքական կամ ռազմական բնույթի լիարժեքորեն համաձայնացում են պաշտոնական Անկարայի հետ։ Եվ Կարմիր շուկայի դեպքերն էլ միանշանակ եւ ակնհայտ է, որ կա կապ ադրբեջանական սադրանքների եւ դրա հետևում կանգնած թուրքերի, որովհետեւ դրանց հետ զուգահեռ եթե նկատենք ունենում Իսկանդերը, շուտ ստեղծված իրավիճակը, որը Ադրբեջանը անդադ փորձում է տակ պահել, եթե դրան գումարում ենք նաեւ ըստ էության անուղակի կամ ուղիղ ձևով Ռուսաստանին ուղղված տարբեր ուղերձներին, որով անհամաձայնություն է հայտնվում նրա հետագա ընդլայնմանը կամ առասարակ նրա ներկայությանը մեր տարածաշրջանում, ապա ռուս-թուրքական գործընթացը շատ ավելի տեսանելի է դառնում հնարավոր բոլոր կողմերով։ Եվ եթե նաև նկատի ունենք հանգամանքը, որ երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին եւ առաջին հերթին մեզ ասում են, որ գիտեք, ռուսական ներկայությունը կա եւ այլն, պետք է հաշվի առնել, որ մեխանիզմները անվտանգության ապահովման, այդ թվում խաղաղ բնակիչների մասով, դրանք ամբողջությամբ դեռևս ապահովված չէ, կամ մեխանիզմների խնդիր, որոնք ամբողջությամբ ներդրված չէ, ինչի արդյունքում էլ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս արդեն սադրանքների գնալու։ Չնայած դրանք ռուսական վերահսկողության եւ անվտանգության ընդհանուր, այսպես ասեմ, տիրույթում գտնվող խնդիրներ են։ Հասկանալի է, որ Ադրբեջանը թույլ էլ չի տալու, որ միջևերջ դրան գնան եւ ներդրվեն, որովհետեւ կփակվի նրա տարբեր ճնշումների հնարավորությունները։ Եթե շատ կարճ ձևակերպեմ, ապա կան հիմքեր կարծելու, որ
թուրքական հարաբերությունների լարվածությունը, դիմակայության շատ ավելի կոշտ փուլ մտնելը կարող է որպես վերջնարդյունք նաև արտահայտվել Հարավային Կովկասում եւ ինչ որ դրսևորումներով։ որևէ դրսևորումներով։ Քաղաքական պատմությունը ազգերի եւ պետությունների եւ փիլիսոփայությունը հասկանալով, օրինաչափությունները առանձնացնելով, հերթականը կարող եմ ասել թուրքերի մասին։ Թուրքերը որտեղ մտնում են, հեշտ դուրս չեն գալիս, Տիգրան։ Ստայում դուք էլ գիտեք։ Ակնայում ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգային կենտրոն եւ այլն, որ հիմնվեց խնդիրներով, ընթանում է խնդիրներով եւ կարծում եմ վերջը լավ չի լինելու, մեծ հաշվով։ Թուրքերը այնտեղ փորձելու են նաև իրենց ռազմական արսենալը կուտակել, հետագայում նաև հսկողություն սահմանելու ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի արդեն արևելյան սահմանների նկատմամբ հայկական բանակի տեղաշարժ, զորաշարժ եւ այլն։ Բայրակտարները դեր ունենալու են այնտեղ թե ոչ։ Միանշանակ է, մենք այս տաղավարում առիթ ունեցել ենք խոսելու այն մասին, որ մոնիտորինգային աշխատանքները, որոնք պետք է իրականացվեին հետախուզական անօդաչու թռչող սարքերի միջոցով, թուրքական կողմը այն իրականացնում է, այսինքն հարվածային անօդաչուների միջոցով։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք մեր տարածաշրջանի ռազմականացման մասին, ապա դրա առաջին ազդանշանները արդեն հնչել են դեռևս պատերազմից ավարտից անմիջապես հետո, այսօր շատ ակտիվ քննարկման փուլում է Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև ռազմական համագործակցությունը, բնական է, որ պատերազմից հետո զինամթերքի, սպառազինության, նույնիսկ հաղթանակի պայմաններում Ադրբեջանը ունեցել է բավականին մեծ կորուստներ եւ դրանք ոչ միայն լրացվում են, այլ դրանք հագեցվելու են։ Մեր տարածաշրջանի ռազմականացումը եւ սպառազինություններ մրցավազքը ոչ միայն չի ավարտվել, այլ դրանք ընթանալու են արդեն հաշվի առնելով նաեւ Ռուսաստանի Թուրքիայի ներկայությունը, այսինքն դրանց ալիքը լինելու է շատ ավելի բարձր եւ շատ ավելի վտանգավոր եւ ինչպես հասկանալ ներողություն պետության ղեկավարը հորիզոնական ապաշրջափակման մասին լոլոներ է կարդում երազներ գիշերը տեսնում է առավոտը գալիս պատմում կամ ինչ որ մեկից լսել է որ սահմանների բացումը լավ բան է առանց հաշվարկել ոչ ռիսկեր ոչ անվտանգություն իսկ կողմից ասում են մենք սու ենք առնելու մենք սու առել ենք հրթիռ չենք առել հետո էլի առել ենք հետո չգիտեմ ինչ եւ այլ այս սպառազինությունների մրցավազքի մեջ Հայաստան ռազմական բյուջե է կրճատում խոսում է պրոֆեսիոնալ բանակի անցնելու հնարավորության մասին Գիտեք, իմ տպավորությամբ իշխանությունը համակերպվել է գործոն չլինելու իրականության հետ, ամբողջ բեռը, հատկապես անվտանգային, թողել Ռուսաստանի վրա եւ մեղավոր եւ հետագայում էլ ցանկացած խնդիր դա բարդվել է Ռուսաստանի վրա։ Մենք դրա օրինակը տեսանք վերջին միջադեպով, երբ որ Մուրադովը խաղապազորքերի հրամանատարը մեկնեց Ադրբեջան, վերադարձավ, դա ներկայացվեց որպես գերիների վերադարձի տապալում, իշխանության ամենաբարձր մակարդակով եւ այլն, այսինքն շատ ակնհայտ գործընթաց էր, իսկ դրանք եզակի դեպքեր չեն լինելու։ Այսինքն դա արդեն բարդվել է Ռուսաստանի վրա, սկսած այսինքն համակերպվենք, շարունակենք համակերպվել մտքին, որ քանի դեռ Փաշինյանը զբաղեցնում է վարչապետի աթոռը եւ նրա թիմը, նրան սատարող, սպասարկող կազմակերպությունները, մենք համակերպենք, որ Հայաստանի անվտանգության բեռը պետք է բարդվի Ռուսաստանի վրա, մենք ոչինչ չպետք է անենք, պիտի շարունակի այդպես լինել։ Պատվել է նաեւ Արցախի էջը, որովհետեւ այսօր Արցախի կարևորագույն հարցը անվտանգությունն է, իսկ Հայաստանի իշխանությունները վաղուց լվացել են իրենց ձեռքերը այդ գործընթացը։ Իշխանությունը թեև ասում է մենք Մոսկվայի հետ հրաշալի հարաբերություններ ունենք, թեև կարծում եմ Կրեմլից ցածր Հայաստան-Ռուսաստան հարաբերություններ գոյություն ունեն։ Ադրբեջանն էլ է ասում, որ իրենք ջերմ հարաբերություններ ունեն, Մոսկվան հաստատում է, որ այո, Ադրբեջանի հետ կա ջերմ հարաբերություններ, բայց մենք հո տեսնում, նկատում ենք ոչ միայն արտաքուստ, այլ խորքում տեղ ունեցող ողջ գործընթացները։ Այսինքն կարևոր չէ թե ինչ է մեզ ասում Նիկոլ Փաշինյանը կամ մնացածները, կարևորը այն է թե մենք ինչ ենք տեսնում։ Իրողությունը նաև որ Կանադայի նման երկիրը, որը տարիներ շարունակ կարևորագույն
տեխնոլոգիական արտադրանքի մատակարարել Թուրքիային, որպեսզի կատարելագործի իր հարվածային անօդաչու թռչող սարքերը, Բայրակտարի մասին է խոսքը։ Կանադայի արտգործնախարարությունը հայտարարել է, որ դադարեցնում է մատակարարումը, ինչի համար սկանդալ էր նաև պայթել, հասունացել անցած մի քանի շաբաթվա ընթացքում եւ անցած ամիսներին հայկական լոբիին պետք է իսկապես շնորհակալություն հայտնել իր անխոնջ աշխատանքի, համակարգված աշխատանքի համար։ Կանադայի հայդատի հանձնախումբը, Կանադայի տարբեր տեղական ինքնակառավարման մարմիններում ներկայացված մեր հայրենակիցները լուրջ գործ են կատարել եւ լոբինգի միջոցով հասել են նրան, որ Կանադան արգելել է կասեցրել է մատակարարումը։ Առաջարկում եմ գործընկեր Աննա Սարգսյանի ռեպորտաժ միասին դիտենք, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը։ Թուրքիան բռնվեց ստելիս Կանադան հետաքննություն է անցկացրելու պարզել Արցախի պատերազմում Ադրբեջանը գործածել է կանադական զինատեսակներ, որոշել են զենք այլևս չեն վաճառելու Անկարային։ Կանադայի արտաքին գործերի նախարարությունը խորհրդակցելով ազգային պաշտպանության նախարարության հետ վերանայել է Թուրքիայի համար նախատեսված ռազմական ապրանքների եւ տեխնոլոգիաների արտահանման բոլոր կասեցված եւ գործող թույլտվությունները։ Ապացուցվել է, որ Թուրքիա արտահանվող կանադական տեխնոլոգիան գործածվել է Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի կասեցված թույլտվությունները չեղյալ ենք հայտարարում։ Նախորդ օրը Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն Կանադային հորդորել էր վերանայել Անկարայի դեմ սահմանափակումները, բայց տեղի ունեցավ հակառակը։ Կանադայի արտգործնախարարը հայտարարում է, որ Թուրքիայի հավաստիացումները, թե զենքը կիրառել են ճիշտ նպատակով, կեղծ են։ Կանադական սարքավորումներով արտադրված բայրակթարները առանց Կանադայի իմացության հասել են Ադրբեջան ու գործածվել Արցախի դեմ։ Կանադական քերարտիական սարքեր իրենց նպատակին համար չեն օգտագործված եւ հստակ դվյալներով օրցերեկով Ղարաբաղյան 44 օրյա պատերազմին մեջ օգտագործված է բայրակտարին որպես մաս։ Կանադական իշխանության վրա մեծ ճնշում է գործածել Հոհիդա Հայդատի հանձնախումբը՝ ի տարբերություն Հայաստանի իշխանության։ Խիստ տարակուսելի է, որ Կանադայի արտգործնախարարության հայտարարության մեջ գրված է Կանադան դիմել է Հայաստանին տրամադրել ցանկացած տեղեկություն, որը կարող է օժանդակել բայրակթար անօդաչուներում կանադական տեխնոլոգիաների կիրառման փաստին, սակայն Հայաստանի իշխանությունը այդպիսի տեղեկություն չի տրամադրել, փաստորեն հետաքննության ընթացքում չօժանդակելով կանադական իշխանությանը։ Կանադան թիկունք է դարձնում Անկարային, սկսվում է նոր պայքար, ինչը ամենայն հավանականությամբ տեղափոխվելու է ՆԱՏՕ-ի տարածք։ ՆԱՏՕ-ն առանց Թուրքիո ռազմական գործողություններու պատրաստվի գոր եւ Թուրքիան բացակայ է ատնեգում եւ հստակ այսօր ՆԱՏՕ-ի հրամանատարը, որ հայ արմատներ ունեցող գեներալ է, պատկամե որ չգործես, որ այլևս մենք կրնանք բան աչքով հասկացողությամբ Կանադայի ռազմաքաղաքական ապտակն ինչ պատասխան կստանա դեռևս կանխատեսելի չէ, բայց որ Թուրքիան պրոբլեմ կունենա, ակնհայտ է։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Տիգրան, սովորաբար դիվանագիտության եւ անվտանգային հաշվարկների մեջ երկու գլխավոր մոտեցում կա, խոսքը Հայաստանի Հանրապետությանն է վերաբերվում։ Մենք չպետք է այնպիսի գործողություններ մղենք, որ արևմուտքը կորցնի վերահսկողությունը Թուրքիայի գործողությունների նկատմամբ, որովհետև այդպիսով ավելի վտանգավոր կդառնա եւ մեր անվտանգությանը սպառնալիք, եւ երկրորդը մենք պիտի փորձենք հնարավորինս օգուտ քաղել թուրքո-ռուսական մերձեցումից։ Այս երկուսի պարագայում հիմա տեսեք, Հայդատը աշխատեց հերթական անգամ կանխելով հակահայկական ինչ-որ մի բան, թեև պարզ է պատերազմի ժամանակ դա ավելի նախընտրելի կլիներ, որ այլ դրսևորում ունենալ, որովհետև այսքան զոհ, այսքան կորուստից հետո նման քայլի գնալ ինձ համար մի փոքր անհասկանալի է, բայց ընդունենք post factum իրողությունը, Թուրքիան հիմա ՆԱՏՕ-ում փորձելու է այդ հակասությունները պրոյեկտել Հայաստանի հետ հարաբերությունների վրա։ Գիտեք, այստեղ խնդիրը նաև հետևյալում է, մենք առաջին հերթին ռուս-թուրքական հարաբերություններից մեր շահերը քաղելու կամ մեր շահերը առաջ մղելու շրջանակներում առաջին հերթին պետք է հասկանանք ինչպես ենք աշխատում Ռուսաստանի հետ։ Գոնե սկսենք մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերություններից։
Այսինքն խոսքը չի վերաբերում այդ հայտարարություններին, թե մենք առաջարկեցինք նոր ատոմակայան կառուցել կամ գալ ասել որ առավել քան երբեք ջերմ մեր հարաբերությունը, դա ոչինչ չի գբերենք։ Այո, դա ոչինչ մեզ չի տալու, այսինքն իմ ասածը վերաբերում է խորքային, բովանդակային Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում հայտարարեց, որ ռուսական սպառազինությամբ պետք է համալրել հայկական բանակը, հենց այն նույն Նիկոլ Փաշինյանը, որը գերհզոր, գերճշգրիտ Իսկանդերի մասին, այդպիսի հայտարարություն 10%-անոց Իսկանդերի մասին էր խոսում։ Գիտեք, երբ որ խոսում է Նիկոլ Փաշինյանը, օրինակ բարեփոխումներից, որը պետք է տեղի ունենա կամ ըստ իրենց արդեն տեղի ունենում զինված ուժերում, դետալները առանձին սուերի վերաբերող կլինի, չգիտեմ, հրետանուն կլինի, համատեղ սահմանային ծառայությանը կվերաբերի եւ այլն, դրանք պետք է դիտարկել մեկ ամբողջության մեջ։ Այսինքն ռեֆորմը դա փաթեթով է տեղի ունենում։ Այսինքն դրա առանձին բաղադրիչները կամ դրանց մատակարարումները, առանձին կետերում փոփոխությունները միայն կարելի է հստակ դրանց գնահատական տալ, եթե դա նայում ենք ամբողջական գործընթացի մեջ։ Ես օրինակ տեսնում եմ, թե ինչ գործընթաց է տեղի ունենում Արցախում, օրինակ պաշտպանության բանակում, անվտանգային ընդհանուր համակարգում եւ այլն։ Չեմ ասում լավ է, վատ է կամ այս է, բայց ես գոնե տեղեկացվում եմ, տեսնում եմ, գնում եմ, գալիս եմ եւ այլն։ Բայց ես չեմ տեսնում, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Այսինքն մեզ համոզում են մեկ ամսից ավելի է, որ բարեփոխումների բուրըն բովանդակային լայնամասշտաբ գործընթաց է, բայց ոչ մեկը դրա մասին չգիտենք։ Այսինքն խոսում են մի բանի մասին, ինչը ոչ մեկ չի տեսնում։ Այո։ Եվ իմիջիալոց բավականին վտանգավոր է, որովհետև հատկապես այս փուլում հրատապ խնդիրները շատ են, առավել քան երբևէ այս փուլում պոպուլիզմը մի կողմ դնելու եւ գործով զբաղվելու ժամանակահատված պետք է լիներ, բայց այս իրականության մեջ մարդ չի կարողանում գտնել որտեղ է պոպուլիզմը, իրականություն եւ այլն։ Այսինքն այն մարդիկ, ովքեր հետևում են գործընթացին, բնականաբար տեսնում են, բայց այն, ինչ հրամցնում է լայն հասարակության լայն զանգվածներին, դա արդեն տեսանելի չէ։ Շնորհակալ եմ, հաջորդ հանդիպում խոստացեք, խոսելու ենք նաև մեր բանակի մոդելավորման մասին, ինֆորմացիոն սղության պայմաններում, գոնե մենք փորձագիտական դաշտ փորձենք հասկանալ եւ մեր հանրությանը մատուցել ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն, ես զրուցում եի հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրամյանի հետ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում, նույն ժամին, պին դեղեք։